Այսօր ես հյուրընկալել եմ ազգային ժողովի պատգամավոր Գագիկ Ջահանգիրյանին, բարև ձեզ, պարոն Ջահանգիրյան, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Պարոն Ջահանգիրյան, շաբաթը բավական հագեցած էր, զարգացումները իրար հերթ չէին տալիս և մենք դժվարությամբ էինք հասնում իրադարձությունների հետևից, և այս ամենին գումարվեց, չունենք վարչապետ, դրան գումարած քարյակը իր ակտիվ հանդիպումներով կարծես թե սրում է արդեն ներիշխանական խնդիրները, որ առկա է, և իշխանությունը փորձում է վերահաստատել իր լծակները ռեսուրսների վրա, որ այս ընթացքում հասցրեց կորցնել, և այս ամենին զուգահեռ կարծես ամեն ինչ քիչ էր, նախագահն էլ շրջանառության մեջ դրեց սահմանադրական բարեփոխումների հայեցակարգի նախագիծը, ինչով ենթադրվում է, որ Հայաստանը կիսանախագահական պետությունից անցում է կատարելու խորհրդարանական պետության։ Ըստ ձեզ, ինչով է պայմանավորված այս նախագիծը հենց հիմա շրջանառության մեջ դնելով։ Նախ ասեմ, որ այդ նախագծից ուղղակի չի հետևում, թե մենք անպայման այս կիսանախագահական համակարգից պետք է անցնենք պարլամենտական համակարգի, այդ պարլամենտականը ներկայացված է որպես այլընտրանք նախագահական համակարգի կատարելագործման այդ հայեցակարգին, այնպես որ այդպիսի ուղղակի ես հետևություն չեմ ուզում անեմ, առավելևս այն կարծիքին չեմ, որ Հայաստանին պետք է պարլամենտական կառավարման համակարգ, որովհետև մենք փաստացի պատերազմական վիճակի մեջ ենք, մեր հարևանը ուժեղ այսպես գործադիր իշխանության ունեցող կենտրոնացված նախագահական համակարգ ունի, և զուտ միայն գոնե այս վիճակում մեզ ձեռնտու չէ։ Սա մեկ, երկրորդ, ինչու շրջանառության մեջ դրեցին, ես կարծում եմ արդեն վատ ավանդույթ է ձևավորում, որ յուրաքանչյուր նախագահ, հատկապես իր պաշտոնավարման երկրորդ ժամկետում ուզում է անպայման վերաձևել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը, և դրա համար ցավում եմ, որովհետև սահմանադրությունը այն փաստաթուղթն է, որի կայունությունը, որի այսպես հաճախակի փոփոխելը որևէ օգուտ չի բերում որևէ երկրի, առավել ևս մեր նման երկրում, որտեղ սահմանադրության նկատմամբ տարական հարգանք չի ձևավորվել ոչ իշխանության մարմինների, ոչ պաշտոնատար անձանց կողմից, ոչ էլ իհարկե շատ քաղաքացիների։ Այդ պարագայում հաճախակի փոփոխել սահմանադրությունը շատ վատ նախադեպ է ստեղծում, և ես դեմ եմ, որ մենք ունենանք արդեն թվով երրորդ սահմանադրությունը 20 տարվա ընթացքում։ Շատ լավ, պարոն Ջահանգիրյան, այս նոր նախագծով նախատեսվում է փոփոխել նախագահի ինստիտուտը, փոփոխել կառավարության ինստիտուտը, վարչապետի ինստիտուտը, փոփոխել նաև սահմանադրությունը։ Այս փոփոխությունները, կերպարանափոխությունները ինստիտուտի ինչով են պայմանավորված և ինչու։ Գիտեք, հիմա ես չեմ ուզում բովանդակային շատ այսպես այդ հայեցակարգը քննարկել ձեզ հետ միասին, բայց կարող եմ ասել, իհարկե կա անհրաժեշտություն գործադիր իշխանության լիազորությունները վերանայել, կա անհրաժեշտություն օրենսդիրը այսպես վերաձևել, կա նախագահի լիազորությունների և պատասխանատվության խնդրի ուսումնասիրություն և մեկնաբանություն, հազար ու մի բան, ինքս բազմաթիվ անգամ բարձրացրել եմ դատական իշխանության, անկախության, ռեալ ապահովման խնդիր և այլը, բայց գիտեք ինչ, չեմ կարծում, որ այսօր մեր այս բոլոր խնդիրներում կամ այս տարողունակ ճգնաժամի հիմնական մեղավորը սահմանադրությունն է, որ մենք հիմա մկրատ դանակառնենք, ընկնենք սահմանադրության այսպես ջանին և վերաձևենք, սա արհեստական օրակարգ է, իմ կարծիքով, արհեստական։ Խոսակցություններ կային մասին, որ քարյակի համագործակցությունը և ճնշումը իշխանության վրա տվեց իր արդյունքները, և հայտնվելով փակուղում, Սերժ Սարգսյանը ստիպված է շրջանառության մեջ դնել սահմանադրական բարեփոխումների այս նախագիծը, որքանով է ըստ ձեզ սա կարևոր։ Կարելի է ենթադրել, որովհետև այդ քարյակի երկու ուժերը, հայտնի երկու ուժերը վաղորոք հայտարել էին իրենց պարլամենտական համակարգի այդպես ցանկության մասին, և կարելի է ենթադրել, որ իշխանությունը իր հաշվարկում ունենալով խաթարել այս քարյակի միասնությունը, այդպիսի ծրագիր մշակել և իրականացրել է, բայց ես էլ եմ կարծում, որ հիմնական խնդիրը իրական խնդիրներից, իրական պրոբլեմներից նաև հասարակության ուշադրությունը, քաղաքական ուժերի ուշադրությունը շեղելն է, սա է։
Այսինքն դուք կարծում եք, որ սահմանադրական բարեփոխումները դրվել են շրջանառության մեջ հանրային ուշադրությունը շեղելու համար։ Ես չեմ ասում, թե հիմնական պատճառը դա է, բայց դա մի process է, ենթադրենք երկու քաղաքական ուժեր, եթե համաձայնվեին այս սահմանադրական բարեփոխումներին մասնակից լինել, պետք է ստեղծվեր արդեն աշխատանքային խմբեր, սահմանադրական հանձնաժողով նախագծի պատրաստման, նրանք պետք է մասնակցեին, ընդհանուր քննարկումներ պետք է ունենային եւ այլն։ Եվ սա պետք է նաեւ մամուլը մեկնաբանել, չէ՞, ամեն մի հոդված գլուխ ինստիտուտ վերանայել, այս եւ process է սկսվելու։ Մամուլի մեկնաբանությունները հիմնականում գնում են այն ուղղությամբ, որ Սերժ Սարգսյանը, քանի որ սահմանադրությամբ չունի երրորդ անգամ նախագահ ընտրվելու հնարավորություն, նախաձեռնել այս բարեփոխումների փաթեթը, որպեսզի կարողանա ապահովել իր վերարտադրությունը արդեն վարչապետի լիազորությունը։ Դե ես կարող եմ ասել, որ կարծում եմ Ռոբերտ Քոչարյանն էլ 2005 թվականին նախաձեռնելով սահմանադրական փոփոխությունները կարելի էր ենթադրել, որ նա էր ցանկանում էր վարչապետի։ Վարչապետի կարգավիճակով մնար իշխանության մեջ, բայց ինչպես տեսնում եք, շաբաթ ուրբաթի չուտ է գալ։ Ես առավել եւս, որ գործող նախագահ հայտարարել է 3, եթե չեմ սխալվում, որ ինքը չի հավակնում ոչ նախագահի, ոչ վարչապետի ապագա, եթե նույնիսկ մեր համակարգը փոխվի այդպիսի պաշտոնի։ Այնպես որ գուցե ինչ-որ ծրագրեր եղել են ժամանակին, բայց կարծում եմ հիմա դրանք արդեն ակտուալ չեն։ Պարոն Ջահանգիրյան, բայց եթե հաշվի առնենք մեր նախագահի հայտարարություններն ու իրականում նրա կատարած գործողությունները, որոնք ճիշտ հակառակն են իր հայտարարություններին, վստահություն չենք կարող ունենալ, որ նա չի առաջադեմի վարչապետի պաշտոնը։ Դե գիտեք, ես էլ չեմ բացառում, որ հետո պարզվի, որ մի քանի հազար մարդիկ, տասնյակ հազար դիմել խնդրել են, բայց խնդիրը դա չի, ես ասում եմ հետևյալը, որ այս գործընթացը ավելին, մի քիչ բաց է, այս սահմանադրական հայեցակարգի մշակումը չի կարող, այս սահմանադրական հայեցակարգը մշակվել միայն իշխանության ներսում։ Հաստատի այն աշխատանքային խումբը կամ անձնախումբը, որը ստեղծվել է, մեկ երկու իրավաբան գիտնականների ձեռք ներկայացնում է իշխանությունը։ Եվ եթե մենք վերհիշենք 95 թվականի սահմանադրական հանձնաժողովի աշխատանքները, ապա կտեսնենք այնտեղ ընդդիմության ամբողջ սպեկտրը, որը ազգային ժողովում ներկայացված էր, մասնակից է։ Հիմա ինձ կասեն, այ որ հենց ենթադրենք նախագիծը սկսեն, այդ քաղաքական ուժերը կմասնակցեն, բայց այդ նախագիծը, եթե հաստատվում է հայեցակարգը, նախագիծը պարտավոր են պատրաստել հայեցակարգի, այսպես ասած, ընդունված սկզբունքների հիման վրա։ Ուստի այստեղ իշխանությունը ինքը մշակում է իր համար սահմանադրություն։ Եվ այս վիճակում, ճիշտ ասած, երբ որ վստահությունը հանրային, չասեմ 0 է, գուցե մոտ է կամ մինուս 0 է, չգիտեմ, այսպիսի վիճակում մշակել սահմանադրություն եւ բերել փորձել այդ սահմանադրությունը, չգիտեմ, ձևակերպել եւ անցկացնել, կարծում եմ հարմար պահ չի ընտրված։ Շատ լավ, պարոն Ջահանգիրյան, կարծում եմ իմ դիտողները ինչ չեն ների, եթե ես ձեզ չհարցնեմ նաեւ գնահատել ներկա քաղաքական իրավիճակը, հաշվի առնելով 3 կուսակցությունների առաջնորդների հանդիպումն ու դրան զուգահեռ հանրապետական կուսակցության գերագույն մարմնին ու վարչապետի չառաջադրելու այդ հանգամանքը, սա ինչի մասն է խոսում։ Գիտեք, ես կարծում եմ ծանր վիճակ է, քաղաքական լուրջ, ասես, խմորումներ են ընթանում։ Ես կարծում եմ, որ քարյակի ես համատեղ ընթացքը ասեմ, թե աշխատանքը ասեմ, խառնել է իշխանության քարտերը, որովհետև չեն սպասում, որ այսպիսի միասնականությամբ այսքան ճանապարհ կանցնեն իրար հետ, այսպես շատ պարզ եմ ասում, որ հասկանալի լինի։ Միևնույն ժամանակ չեմ կարծում, որ 3 վարչապետի թեկնածության չառաջադրումը ինչ-որ այլևայլ, ես կարծում եմ երևի թե այստեղ խնդիրը նա է, որ իշխանությունը փորձում է վարչապետի անձով էլի պարակտել քարյակը։ Ну ծրագիր չասեմ, որովհետև ծրագիրը մի քիչ շատ գիտահետազոտական բան է, այստեղ ավելի շատ անձն է։ Ես կարծում եմ իշխանության խնդիրը դա պետք է լինի, այնպիսի վարչապետի թեկնածու առաջադրի եւ նշանակի, որը մեծ խնդիրներ կստեղծի քարյակի մեջ։ Սա է խնդիրը, դրա համար էլ երևի մի քիչ ձգձգվում է։ Այսինքն այս պահին Սերժ Սարգսյանը համանդրական ժամկետների մեջ է ամեն ինչ, որովե խախտում չկա։ Բայց ամ 2-7-ի կարծես թե դառնում է 11:30։ Ոչ, քանի որ ժամանագիրը ստորագրվել է ամսի 4-ին, 10 օրյա ժամկետը ներառում է 14-ը։ Շատ լավ, այդ հարցն էլ պարզեցինք, եւ հիմա թերևս վերջին հարցը, Պաստորեն Սերժ Սարգսյանի այսօրվա գեր խնդիրը եղել եւ շարունակում է մնալ քարյակի պարակտում։ Դե գիտեք ինչ, եթե
ազգային ժողովում ինչքան էլ ասեն, թե չի անհանգստացնում մեծամասնությանը այդ համագործակցությունը չորս քաղաքական ուժերի, իրականում այդպես չէ։ Եթե այդ համագործակցությունը չի անհանգստացնում, հետևաբար նաև վարչապետի իրավիճակը իմաստ չուներ, որտեղ վարչապետը նույնիսկ կները գուցե սխալում են, բայց իմ կարծիքով այսպես իրեն հավակնորդ էր զգում հաջորդ նախագահական ընտրությունների ժամանակ։ Եվ այդ անսպասելի, համենայն դեպս, թե քաղաքական մեծամասնության, թե նրա համար այդ անսպասելի հրաժարականը ինձ հուշում է այն բանի մասին, որ վիճակը վիճակ չէ։ Եվ ինչպիսին է լինելու, ինչպիսին կլիներ ավելի ճիշտ նախագահի ճիշտ քայլը, որպեսզի ստեղծված իրավիճակից հնարավորինս օգուտով դուրս գար հանուն հոգուտ պետության ոչինչ։ Այո, ազգային կոնգրեսը արդեն հայտարել է, որ մենք մաս չենք կազմելու ապագա կառավարությանը, եւ վստահ եմ հիմա երևի թե չորս քաղաքական ուժերն են կրկնում նույնը եւ այլը, դրա համար արեք ես չկանխորոշեմ իշխանությունների քայլերը, իրենք այսինքն լավագույն տարբերակը դուք այն ու ամենայնիվ պնդելով կամ հողում անելով հայ ազգային կոնգրեսին կարծում եք, որ Սերժ Սարգսյանի հրաժարականն է ստացված։ Լավագույն տարբերակը հետեւյալն է, ինչը գրված այդ հայեցակարգի մեջ սահմանադրական բարեփոխումներում։ Երկրորդ հոդվածը զարմանալի է ինձ համար, բայց հեղինակները գրել են, որ չի գործում սահմանադրության երկրորդ հոդվածը։ Այսինքն ժողովուրդն այլ չի իշխանությունը ժողովրդին։ Մեզ մոտ իշխանությունը չի ձևավորվում միակ աղբյուրից, ժողովրդից։ Ուրեմն ժողովուրդը պետք է ձևավորի երկու առաջնային մանդատ ունեցող մարմիններ, ընտրի նախագահ, ընտրի ազգային ժողով, ազգային ժողովը նախագահի ձևավորի գործադիր իշխանություն, եւ երկուսը պետք է հաշվետու լինեն ժողովրդի։ Մեզ մոտ գործադիրը օգտագործելով իր լծակները, փողային, իր ապա, ուժային եւ այլը ընտրում է թե առաջնային մանդատ ունեցող նախագահին, թե ազգային ժողովին, հետո ինքը վերարտադրվում է։ Այ մենք պետք է այս ամեն ինչը գլխի վաճ շուրտանք։ Ժողովուրդը ինքը ազատ արդար դափանցիկ ընտրությունների միջոցով պետք է ընտրի իշխանություն, հակառակ դեպքում չի լինում։ Ինչ սահմանադրություն ուզում եք գրեք, ուզում ենք պարլամենտական գրենք, նախագահական գրենք, խառը գրենք, թագավորական գրենք, չի լինել։ Ի վերջո մենք ունեցել ենք վեր կուսակցական նախագահ, որի ժամանակ ժողովրդավարությունը ըստայության դե գիտեք ինչ կա։ Հիմա մեզ մոտ ասենք ուսուցչական պատկանելությունը, հիմա ըստեյության գիտեք, այսպես ոչ թե դա գաղափարների նախընտրության, այլ հացի խնդրի ապահովման բան է իշխանության համար։ Ամբողջ իմ նոմենկլատուրան, ապարատը հանրապետական է։ Վաղ եկավ մեկ այլ իշխանություն, բոլորը կփոխեն։ Վստահ եմ 3-4 այդպիսի տոմսեր ունեն։ Իսկ ինչ պիտի արվի, որպեսզի վաղվա իշխանությունը չլինի հանրապետականի կրկնությունը։ Պետք է արվի։ Ժողովուրդը ինքը պետք է իր իրավունքի տեր դառնա, ժողովուրդը ինքը պետք է ձևավորի իր իշխանությունը։ Եթե այդ իշխանությունը պարտադրում են ժողովրդին, փողով, ահաբեկելով, չգիտեմ, պաշտոնների ցանելու, սարսափով եւ այլ եւ այլը, այդ պետությունը, այդ երկիրը դատա պարտված է։ Մենք պիտի վերադառնանք այդ ձեռքտանք, մեր սահմանադրությանը վերադառնանք այս այո որոշակի թերությունը ունեցող սահմանադրության ակունքների, ընտրենք նորմալ ընտրություններ անցկացնենք, ամեն ընտրությունից հետո արյուն չթափենք, բողոքի ակցիաներ ու ջարդեր չանենք եւ ընտրենք իշխանություն, գնանք առաջ, ինչպես ապրում են բոլոր նորմալ ժամանակակից ազգերը։ Շատ լավ, նաև պիտի հաշվի առնենք, որ նախագահական, կիսանախագահական ու պարլամենտական իշխանություն ունեցող պետություններ կան երկիր մոլորակի վրա, որտեղ կան եւ հաջողված եւ չհաջողված։ Բռնապետի համար մեկ է։ Հիմա ենթադրենք, մեզ մոտ այս պահին գործում է, ասենք, պարլամենտական համակարգը։ Ամբողջ ազգային ժողովը մեծամասնությանն է, նախագահ մեծամասնությանն է, եւ ինչ է փոխվելու։ Ոչինչ։ Ապրենք։